Ֆրանսերեն՝ երրորդ դասարան, դաս 8։ Այսօր սովորելու ենք էտարի կարդալու ձևերը։ Երբ էտարը գտնվում է երկու ձայնավորների միջև, որպես կանոն այն կարդում ենք ը։ Բայց երբ նրա վրա ունենք որևէ նշան, accent aigu, accent grave կամ accent circonflex, կարդում ենք է, շեշտված է։ Իրեն Ին ֆնետխը։ Ուշադրություն դարձրեք, առաջին դեպքում կարդում ենք ը, երկրորդ դեպքում է։ Էտե, էր, էլ, էբրը, էվրը։ Լե, մե, սե, տե, նե։ Լե, մե, սե, տե, նե։ Լե, մե, սա, տա, նա։ Իրեն, լիզ, սեսիլ, ֆերմ, փակում է, ըն ֆրեր, եղբայր, յուն ֆնայթխը, պատուհան, յուն ռոզ, վարդ, ըն վազ, ծաղկաման, յուն սղիզ, կերաս, լպեղ, հայրիկ, լամեղ, մայրիկ, լվղեղ, եղբայր, սետյուն ռոզ, սա վարդ է, սելաղոզ դ սեսիլ, սա սեսիլի վարդն է, սետն վազ, սա ծաղկաման է, սելը վազ դ լիզ, սա լիզի ծաղկամանն է։ Նախոր դասում մենք անցանք անորոշ հոդերը՝ ըն և յունը։ Եկեք մեկ անգամ ևս հիշենք, ըն օգտագործում ենք, երբ գոյականը արական սեռի է, յուն օգտագործում ենք, երբ գոյականը իգական սեռի է։ Այսօր սովորում ենք որոշյալ հոդերը։ Լ օգտագործում ենք, երբ գոյականը արական սեռի է, լա օգտագործում ենք, երբ գոյականը իգական սեռի է։ Տվյալ դեպքում սետյուն ղոզ, սա վարդ է, բայց սե լա ղոզ, դ սեսիլ, սա սեսիլի վարդն է։ Մենք արդեն գիտենք ում վարդն է, վարդի մասին արդեն խոսել ենք։ Գոյականը մեզ արդեն ծանոթ է, հետևաբար օգտագործում ենք լա տարբերակը։ Սետն վազ, սա ծաղկաման է, մենք դեռ չգիտենք ինչ ծաղկաման է, բայց սելը վազ դ լիզ, սա լիզի ծաղկամանն է, մեզ արդեն ծանոթ է, մենք արդեն գիտենք ումն է, հետևաբար օգտագործում ենք որոշյալ հոդ, և քանի որ վազը արական սեռի է, ընտրում ենք լ տարբերակը։ Սելամեղ դիղեն, սա Իրենի մայրիկն է։ Դ լիզ, դ մաքս։ Ֆրանսերենում սեռական հոլովը կազմում ենք դ նախտիրով։ Երբ ուզում ենք ասել ինչ-որ մեկի, ինչ-որ բանի, առարկայից, գոյականից կամ անունից առաջ դնում ենք դ։ Սելամեղ դիղեն, սա Իրենի մայրիկն է։ Լինում են դեպքեր, երբ գոյականը սկսվում է ձայնավորով, այդ դեպքում դ տարի ը հնչյունը սղվում է, ոչ գրվում է, ոչ էլ արտասանվում։ Այդ դեպքում դ-ից հետո դնում ենք ապաթարց, ստորակետը, որը դրվում է մի փոքր վեր, և կարդում ենք այսպես. Դիղեն, դալին, դանատոլ։ Լապեղ դի, հայրիկը ասում է, իղեն, վերմ լավնետխը, իրեն, փակիր պատուհանը, իրեն, վերմ լավնետխը, իրենը փակում է պատուհանը, մեղսի իրեն, շնորակալություն իրեն, լամեղ դի, մայրիկն ասում է, իրեն, ապողտ յուն տաս, իրեն, մի բաժակ բեր, իրեն, ապողտ լա տաս, իրենը բերում է բաժակը, մեղսի իրեն, շնորակալություն իրեն։ Վարժություն 1. Սետյուն բալ, սե լա բալ դ տոտո, սետն լիվղը, սե լ լիվղը դ լյուսի։ Վարժություն 2. Ասա թե ինչ է բերել հայրիկը, պապա ապողտ ըն ստիլո, ըն լիվղը, յուն շվալ է յուն բալ։ Վարժություն 3. Էկրի ըն, յուն, լ ու լ։ Գրիր հոդերը, դրված են և անորոշ և որոշյալ հոդերը։
Լիս ա ըն վազ, մենք գիտենք, որ վազը արական սեռի է, հետևաբար դնում ենք ըն, որովհետև լիզը մի վազ ունի, դեռ մենք չենք խոսել այդ վազի մասին. Էլդոն լվազ անինա, նա ծաղկամանը տալիս է նինային, արդեն ծանոթ է ծաղկամանը նախորդ նախադասությունից, հետևաբար դնում ենք որոշյալ հոդ, լ, պապա ապողտ յուն պոմ, հայրիկը բերում է մի խնձոր, Իլդոն լա պոմ ա անատոլ, նա տալիս է խնձորը անատոլին, նախորդ նախադասությունից մեզ արդեն ծանոթ է խնձորը, հետևաբար երկրորդ տարբերակում ընտրում ենք լան,